Ջիգերներ ջան, հարգանքներս։ Ուրեմն վիդեո տեղադրի, մի հատ չէ, մի քանի հատ եմ տեղադրել, որ ես ասում եմ շաքար, ճնշում, դեղ չխմել, այդպես բաների մասին եմ խոսում, գրում են, կոմենտներ են գրում, հարցնում, ասեց հիմա սենց մանրակրկիտ ռոլիկ նկարեմ, չգիտեմ, բացատրեմ, ես ասում եմ դա, ես ասում եմ իմ մեթոդիկան ա, դա ասում եմ իմ գործիքն ա, ու ասում եմ, որ уже մոտավոր եմ ասում, մոտավոր արդեն թիվը հասել է 150 մարդու մասին ա խոսքը, որ այս սպոսոբով то որ շաքար ունեն, то որ ճնշում ունեն, էլ դեղ էլ չեն խմում, ինչ գլխացավի դեղ խմել, ինչ գլխացավ, չգիտեմ ինչ բողոքել, ինչ հավել քաշ գցել, մի խոսքով լիքը, լիքը, լիքը լավ բաներ։ Խոսքը սրա մասին ա, ջիգերներ ջան, որ ոտա պոպիկ խնդրեմ։ Ոնները հանուք, այսպես կոնաշների մեջը պրագուլկա եք անում, ֆռում եք, քայլում եք։ Պրագուլկա, քայլել, ոտա պոպիկ։ Առավոտը ժամը 5-ից մինչև 6-ից 10, 6-ից 20, 40, 50 րոպե, ով որ կորա թո մի ժամ քայլի։ Առավոտը, ամենակարևորը առավոտը կոնաշների մեջ, այ ձեր սրտին մեռնեմ, ով քաղաքից ա, ով չգիտեմ, հնարավորություն չունի, то ինչի քաղաք լիքը գազոններ կո, քաղաք լիքը կոնաշներ կո, այդ ես էլ եմ քաղաքում ապրում։ Ես էլ քաղաք ա, ինչ տարբերություն։ Հիմա հանա բռնողը մը հանա կբռնա։ Քաղաք կոնաշ չկա, ձմեռ ա, ձուն ա, բուք ա, չգիտեմ, եւ այլն, եւ այլն։ Էդի, եթե խոսքը վերաբերվում ա մարդու առողջության մասին ու մարդը ցանկանում ա, հուզում ա ինքը առողջ լինի, ինչ մահան է։ Կոնաշ չկա, կոնաշ կգտնի մի տեղ, ուրիշ տեղ։ Ոնց էլ չնի գյուղերը բարեկամ կունենաք, եթե 21 օր մի ամիս, չգիտեմ, ես իմ մտածեք, դուք մտածեք։ Ցանկացողը հնարավորություն կստեղծա իրանը քայլելու անելու։ 21 օր ոտա պոպիկ։ Ամենադժվարը 7 օրն է, 7 օրից հետո դառնում է սովորական մի բան։ Խի 21 օր, ջիգարներ ջան, 21 օր հետո, 21 օր հետո ձեր գլուխը, ձեր միտքը կընդունա փաստ, որ դուք հիվանդ չեք, դուք ճնշում չունեք, դուք շաքար չունեք, որովհետև այդ 21 օրը դուք պիտի ջան անեք, ձեր ջանին ջաֆատոք, առավոտը ձեզ ասենց ասուք զորեք, զաստավիտեք, 5-ից քնուց ելնեք, 40 րոպե քայլեք։ 21 օր առանց դադարի, առանց դադարի։ Ուղիղ 21 օր, մի օր պիտի բաց չթողեք։ 21 օր ով քայլի, ով կքայլի 21 օր հետո իրա ճնշումը, իրա գլխացավը, то իրա շաքարը չի չեսնի, ռեզուլտատ չունենա, թո գրա, թո լտենան կլա, այդ ոնց չունեցա։ Եթե չէ, ես կուրսեր ունեմ, թո կա իմ կուրսերն էսնի, դա արդեն գումարով ա, ինչ ասեմ։ Ես կստիպեմ ինքը քայլի, եթե ինքը իրա վրեն չի կորում, ինքը չի կորում իրան նստիպա, ինքը ելնի ամեն առավոտ ոտա պոպիկ, ոնները հանած, ոտա պոպիկ։ Կապ չունի, անձրև կլնի, ցուրտ կլնի, ձուն կլնի, բուք կլնի, այդ պահին կոնաշների մեջ թո քայլը, ախպեր ջան։ Որ էլերա սկսերա, պիտի բաց թողում չլնի։ Այդ 21 օրը ամեն օր 40 րոպե ամենակիչը պիտի քայլի մարդը, որ ռեզուլտատ ստանա։ Ես ասում եմ, արդեն մոտավորապես, երևի արդեն թիվը հասնում է 170 հոգի, 170 մարդու մասին է խոսքը, որ իրանք էլ շաքար էլ չունեն, գլխացավ էլ չունեն, ճնշում էլ չունեն։ Այդ ռեզուլտատը ես ինքս իմ վրեն եմ փորձել, հետո ես մարդկանց է ասել եմ սենց հնարավորություն կո։ Չնայած նրան, որ այս խաղու ջուրը, այս երկրագունդը, այս ամեն ինչը ստեղծել է Աստված, հողից դու անմիջական հզոր էներգիա կստանաք։ Հողը շատ հզոր էներգիա փոխանցում մարդուն, շատ, ահավոր հզոր։ Դու ձեր ֆինանսականն էլ կարմրվի, դու չգիտեմ, ձեր տրամադրությունն էլ բարձր կլինի, ձեր օրն էլ լավ կսկսվի։ Ինչ ձևի ասեմ, որ լիզվով խոսամ, կերում եմ, գցում եմ, բան կան, էլի մարդկաց տեսակ կան, էլի, նենց չեն ուզում ջանեներին ջաֆատոն, չեն ուզում մի բան անեն, վայ էս սենց ա, ոնուն, հավայի կոմենտներ գրել, չգիտեմ ինչ է։ Ես խոսում եմ այն մարդկանց համար, ով որ, հա, խոսացել եմ, վիդեո տեղադրել, մոտավորապես, չգիտեմ, 200 000 հոգի դիտում ա ելել, արդեն 150 000, 150 մարդ, 150 հոգի անձնավորություն, այդ վիդեո շնորհիվ արդեն ինձ ասում են շնորհակալություն աղբեր ջան, մենք քեզնի շատ գոհ ենք։ Ինչ ասեմ, ինձ պետք չէ դուք ասեք շնորհակալություն։ Դուք առողջ ելեք, ախր ջան, ձեր շնորհակալությունները սենց ասած ձեզի մնա, ձեր ջանի ղուրբան ելնեմ ես։ Մարդը սիրում է, էլի, էս խիա, սենց անում, խիա ռոլիկներ անում, ռոլիկներով փող աշխատում, TikTok-ով փող աշխատում, չգիտեմ ինչ անում, չգիտեմ ինչ անում։ Ես մի հատ էլ չէ, ես փառք Աստծու, ես հնարավորություն ունեմ, ես կորմ եմ գումար վաստակեմ, ես իմ մոտ սաղ նորմալ է, ամեն բան լավ է։ Ձեզ ինձ ասնում է ինչ է, քայլեք էլի։ Չգիտեմ, երևի ինձ թվում է փորձի կորցած էզի բացատրեմ, եթե չէ, էլի եմ կրկնում, ես ունեմ կուրսեր, ես ունեմ կենտրոն, կենտրոն շուտով կհայտարարեմ, կենտրոնը, անունը եւ այլն։ Այդ կենտրոնում շատ բաների բուժում ենք։ Հատկապես ով կախվածություն ունի, նարկոմանիա, խմիչք, նո չգիտեմ, վախեր, ստրեսներ, в общем, նման դեպի հիվանդության դեմ բուժում ունենք մենք։ Ինչ ասեմ, այդ էլ վճարովի է, ասեմ ձեզի, ահագին հարմար է գինը, նենց էլ չի էժան է։ Իսկ հիմա ես от души ձեզի ինչ ասում եմ, անվճար ձեզի տրամադրում եմ, անվճար։ Ոչ գումար ա պետք ձեզի վճարել, ոչ մի բան։ Ձեզի ուղղակի պետք է հավաքել իրար վրա ու ասել, լարն էլ կան, գնանք այս տեղին հակառակ, ելնենք 21 օր քելանք, թո չդզվի, զանգենք, ասենք, ախպերս, ինչ ես ասում, մենք 21 օր քելացին չդզվա։ Ընկեք պրինցիպ, գոնե ինձ ընկեք պրինցիպ։ Կան մարդիկ, որ էսի, սենց ասուք լսանք, ընկնեն պրինցիպ։ Հասկանում եք։ Ինչ ասեմ։ Կամքը ձերն ա, ցանկությունը ձերն ա։ Ես от души ասում եմ, от души փոխանցում եմ, от души տալում եմ։ Ամեն առավոտ, ամեն առավոտ 5:30-ից մինչև 6, 6:10, 6:20, ամենակիչը, ամենակիչը գոնե պիտի կես ժամ մարդը քայլի, 30 րոպե քայլի, ոտա պոպի քայլի կանաչների մեջ։ Խնդրեմ։ Ինչ։ Գետինը փուշել կո, քարել կո։ Եթե հիմա տեսեք թևերով եմ, չէ, հագնված, ընեշի եղանակը շիկարնի, նո լավ է, անա, պոգոդա է, даже խոսքի թևերով անբան, մարդիկ կուրկով են ֆռում։ Ես սենց հաներ եմ, ոններս խելում եմ, տիչենի երևի մոտավորապես 50 վայրկյան մի րոպեից հետո ոնների տոկ էփում, սենց տոկությունից եռում։ Քայլեք, առողջ ելեք։ Ինչ ասեմ, ամենակարևորը ես ձեզ մնից ցանկանում եմ լինեք առողջ, երջանիկ, Աստծով ելնեք ու իմ ասածներն էլ ինչ ասեմ, բանատեղ չդնեք, ջիգարներ ջան։ Քայլեք 21 օր, առանց բաց թողումի։ Հուսով եմ կորցա ձեզի քչի շոտից բացատրեմ, կորցա քչի շոտից ձեզի ինֆորմացիա տրամադրեմ, ինչ ասեմ։ Տեսեք, էն էլ մնացածն էլ դուք որոշեք։ Ես շատ գոհ եմ, ես շատ հիացած եմ, որովհետև ես մինչև իմ կյանքի վերջը որոշել եմ, որ սորվեմ ու պիտի սորվեմ ու մարդկանց օգնեմ, չնայած նրան, այ ձեր ջանին մեռնամ ես։ Ով գիտան, ձե օգնած, թե չօգնած։ Ես ինքս եմ ինձ օգնե, ես եմ ինքս եմ ինձ վերև անում։ Լավ ելեք, հզոր ելեք, Աստծով ելեք, от души պաչիկներ, ինչ ասեմ։